Ձեր դիրքորոշումն է հետաքրքիր, որովհետև տարբեր մեկնաբանություններ է տրվում, իշխանությունները դեռևս չի ասում։ Ինչն է խնդիրը, ով է մեղավոր։ Նախ ուզում ասել, որ մինչ այդ չի եղել պաշտոնական տեղեկատվություն, որ ռազմագերիներ են մեզ փոխանցվում։ Եղել է բամբասանք, կամակնկալիքներ, նման տեղեկություններ շրջել են շուրջ մեկ ամիս, որ լինելու է մի խմբականակ հնարավոր է մեզ ռազմագերիներ վերադարձնել։ Սակայն մինչև օրս չի եղել նման լուծում, և երեք իշխանական ԶԼՄ-ներ, ոնց որ դրա մասին խոսեցին, այսինքն փորձեցին այդ թեմայով PR անել, որը թարս բան ստացվեց, էլի, այսպես ասեմ, և պատկերացնում եք մարդիկ, ովքեր ակնկալում են, որ ռազմագերիները պետք է վերադարձվեն, ծնողները, հարազատները, բարեկամները, ինչ իրավիճակում են հայտնվել։ Ես կարծում եմ, անգամ եթե սпасել են, որ պետք է ռազմագերիները վերադարձվեն, ինքնաթիռը, երբ որ այնտեղից արդեն դուրս է գալիս, մենք իմանում ենք, քանի մարդ է գալիս, հայկական ծառայություններն իմանում են։ Հիմա եթե գիտեին, որ նման բան չկա, իսկ ես հստակ եմ, որ գիտեին, նման տեղեկատվություն տալ և մեր հանրությանը նման ձևով, ոնց ասեմ, ստրեսի մեջ գցեց, վիրավորական էլ է, էլի, սա երթական փնթի ապաշնոր պահվածքի արդյունք է, որը նաև համատեղվում է նման, այսպես ասեմ, տրագեդիայի վրա PR անելու, այսինքն տրագեդիայի վրա փորձել են PR անել, իր PR-ը չի ստացել։ Իսկ դա PR չէ, պարոն Մարության, որտեղ երեկոյանից խոսում են, որ սա ազդում է մեղրից ուշադրությունը շեղելու, հետո ասելու, որ գերեների եթե ուզում ենք բերենք, ամեն դեպքում այդ հարցը պիտի լուծենք, որտեղ երեկ նաև նման լուրեր են շրջանառվում։ Ես նման տարբերակը դուք նման տեղեկություն չունեմ, մեղրիում հարց չկա լուծելու, որ այդ հարցը պետք է լուծել, չկա մեղրիում հարց լուծելու, Հայաստանի որևէ կետում հարց չկա լուծելու, նման բաներ չկան, և կարծում եմ չպետք է մենք այդ լուրերին տեղի տանք, և հանկարծ ու հանկարծ, եթե նման պրոցես հիպոթետիկ է լինի, ես կարծում եմ դա որևէ ձևով բոլորով պետք է թույլ չտանք, բայց ես չեմ տեսնում նման բան, էլի, որ սա հերթական անգամ, գիտեք, մենք մեր ժողովրդին վախի մեջ ոնց որ պահենք, էլի, այսինքն ինչ մեղրի հարց պետք է լինի։ Եթե խոսքը գնում ապաշ շրջափակման մասին, ուզում են սամանները բացեն, թող բացեն, հո սամանները մենք չենք փակել, իրանք են փակել, ուրիշ հարց չկա քննարկելի։ Հիմա այս պահին նաև գիտեք ինչ, մեզ իշխանություն է պետք, որը գոնե մի քիչ կարողանա իր մեջքը ուղղել այն իմաստով, որ օրինակ լավ, եթե բանեք պայմանավորել, պայմանավորությունը չի պահպանվել, մի հատ հայտարություն արեք, մի հատ ինչ-որ ձևի արձագանք եք, հասկանում եք, ես վախեցած, կիսավախեցած, երկրի ներսում գորգորալ, երկրի դրսում բան, կիսա բանեղած վիճակում խոսալ, հա, կուչուհում գալ, բան, ես չի ստացվել։